Համրիչը ավելին է, քան պարզապես աղոթքների հաշվման գործիք։ Դա խորհրդանշական առարկա է, որն ունի հարուստ պատմություն և կարևոր տեղ է զբաղեցնում տարբեր քրիստոնեական ավանդույթներում։ Համրիչի օգտագործումը սկսվել է դեռևս վաղ քրիստոնեական ժամանակներից, երբ անապատային հայրերը փոքր քարեր էին օգտագործում իրենց աղոթքները հաշվելու համար։ Ժամանակի ընթացքում այն տարածվել է տարբեր ավանդույթներում, ինչպիսիք են կաթոլիկ և ուղղափառ եկեղեցիները, որոնցից յուրաքանչյուրն ունի համրիչի իր ուրույն ձևն ու նշանակությունը, օրինակ՝ չոտկին կամ վերվիցան։ Հոգևոր նշանակություն։ Համրիչը մեզ կապում է Քրիստոսի և Մարիամ Աստվածածնի կյանքի կարևոր իրադարձությունների հետ, ծառայելով որպես հզոր միջոց աղոթքի վրա կենտրոնանալու և մեր հավատքի խորհուրդների շուրջ խորհրդածելու համար։ Այն ֆիզիկական հենարան է հոգևոր կյանքում, որն օգնում է պահպանել աղոթքի ռիթմն ու շարունակականությունը։ Մենք հպարտ ենք, որ շարունակում ենք այս հնագույն ավանդույթը, ստեղծելով մեր սեփական յուրահատուկ ձեռագործ համրիչները։ Դրանք պատրաստված են սիրով և նախատեսված են ձեր անձնական աղոթքի պահերը էլ ավելի խորը և կենտրոնացած դարձնելու համար։ Ձեռք բերեք մեր բացառիկ համրիչները հիմա և թող դրանք դառնան ձեր հոգևոր ճանապարհի մի մասը։